Այսպես։ Լավ, կարծում եմ կարելի է սկսել արդեն անց 3-ը։ Սենք։ Սա նաև լավ առիթ լինի նոր սովորություններ ձեռք բերելու պունկտուալության հետ կապված։ Ես ընթացքում բոլորին կհաստատեմ, ովքեր որ ուզենան մեզ միանան, այս պահին 22-ը արդեն։ Բարի երեկո, համարյա երեկո բոլորին։ Ուրախ եմ, որ միացել եք, ուրախ եմ, որ թեման ձեզ հետաքրքրել է և որոշել եք այս ժամանակը մեզ հետ անցկացնել։ Շնորհակալ եմ նախ Վարդուհուն այս հրավերը ընդունելու համար։ Այսօր փորձելու ենք անդրադառնալու մի քանի կարևոր հարցերի շուրջ, որոնք որ վերջին ժամանակներում բավական արդյական են բոլորի համար, գրեթե բոլոր նրանց, ովքեր որ ուզում են պահպանել արդյականությունը, աշխատանքի արդյունավետությունը ստեղծված իրավիճակում ևս։ Սա այս շարքի նպատակը հենց դրանում է, որ փորձենք ինչպես ձայնի հետ կապված խնդիրներ կա, բոլորը լավ լսում են, ընթացքում կարող եք գրել, ես չատին կհետևեմ, եթե ինչ-որ մի բան այնպես չլինի։ Լավ, շարունակ եմ երևի, հա, լսվում է, օքեյ, եթե ինչ-որ բաներ, խնդիրներ լինեն, խնդրում եմ անպայման գրեք, ես կհետևեմ չատին, որ տեխնիկական խնդիրներ չառաջանան։ Հանդիպումների նպատակը հիմնականում նրանում է, որ փորձի փոխանակում անել այսպես, ոլորտի լավագույն մասնագետների վերլուծությունները լսել ու փորձել պահպանել ստեղծված իրավիճակում աշխատանքի արդյունավետությունը ու մոտիվացիան թիմերի։ Մեր, այսպես ասած, ծրագրի առաջին հույրը Վարդուհին է, Render Forest ընկերության մարդկային ռեսուրսների կառավարիչը։ Վարդուհի ջան, ուրախ եմ, որ այստեղ ես, շնորհակալ եմ, որ հրավեր ընդունեցիր։ Ուզում եմ մի քանի հարցերի շուրջ այսօր միասին զրուցենք և լսենք ձեր տեսակետը որպես մասնագետի, ինչ քայլեր ձեռնարկվեցին, ինչ քայլեր են դեռ պատրաստվում ձեռնարկել, որովհետև այս պրոցեսը դեռ շարունակվում է, կարծես թե անընդհատ կատարելագործվում են ու նոր գործիքներ են անընդհատ հայտնաբերում։ Ինչպիսի գործիքներ եք այս ընթացքում դուք հասցրել կիրառել, նախ ինչպես արձագանքեցիք այս իրավիճակին և ինչպիսի փոփոխություններ մտցրեցիք օգնելու ձեր աշխատակիցներին արագ հարմարվելու այս իրավիճակին։ Շատ լավ։ Ընթացքում խնդրում եմ, եթե որևէ հարց կունենաք, գրեք չատի մեջ, կփորձենք վերջում պատասխանել։ Մինչ այդ ես ինչ-որ գեներացված հարցերի խումբ ունեմ, որը ձեզ հետ ևս ցանկանում եմ կիսել։ Ի սկզբանե ասեմ, որ ես եմ շատ շնորհակալ հրավերի համար և հրավերին համաձայնվելու պատճառներից մեկ այն էր, որ Աշխենը ևս հոգեբանական կրթություն ունի և քննարկումը վերլուծությունը շատ ավելի հեշտ կլիներ, այդպես համոզված եմ։ Երկրորդը, այս շրջանում շատ-շատ մեծ բում առաջացավ վերլուծական տարբեր նյութերի, թե ինչպես արագ կազմակերպենք թիմերը, ինչպես դրանից շատ հեշտ աշխատենք, թե Հայաստանում, թե միջազգային շուկայում, որոնցից լավագույններից, հա, եթե ասենք հենց Forbes-ը, Gene Meister-ը շատ-շատ մեծ աշխատանքներ սկսեց ստանալ այս մասին հրապարակային խոսելով, նույն Upwork-ը Հայաստանում ևս շատ ու շատ կառույցներ սկսեցին արձագանքել այս թեմային, նմանատիպ մեծ բում չէի սպասում հայաստանյան HR-ում ճիշտ ասած տեսնել, և ինձ էլ անձամբ սկսեցին շատ հարցեր գալ, թե ինչ անել ես իրավիճակում, ինչպես արձագանքել։ Մի մեծ տրենդ նկատեցի շատ նամանավանդ սկսնակ HR-ների մոտ, այն, որ վերցնում էին խորհուրդները, որոնք տրվում են շատ-շատ տարբեր աղբյուրներից, և նույնությամբ ցանկանում են կիրառել իրենց կամպանիաներում, բնականաբար դա շատ մեծ ռիսկեր է պարունակում, այդպես միանշանակ գործիքներ գոյություն չունեն, որ բոլոր կամպանիաների համար շատ լավ աշխատում են։ Կան գործիքներ, որոնք ձեր կամպանիաների համար շատ սպեցիֆիկ են, և ամեն տեսակ խորհուրդ, որ մենք լսում ենք և հետևում ենք, կարդում ենք, երևի թե առաջնայինը հարմարեցնել, մոդիֆիկացնել մեր կամպանիաների համար։ Դրա համար ես էլ ինչ-որ այսօր խոսեմ, խնդրում եմ բացարձակ ճշմարտություն չընկալեք և կան բաներ, որ ձեր կամպանիան ուղղակի չաշխատեն։ Հիմա հարմարման հետ կապված մեր աշխատակիցների, սրանք այն հարցերն են, անվտանգության հարցերից սկսենք, հա,
սրանք այն հարցերն են, որոնք չունեն որևէ բայցեր, պետք է կիրառվել միանշանակ, եթե օրինակի համար նկատեցինք, որ մեր աշխատակիցների մոտ լարվածություն է, տագնապայնությունն է բարձրացել, հետո շատ անորոշ իրավիճակի մեջ ենք հայտնվել, բնականաբար առաջին արձագանքը նա էր, որ այդ անորոշության պայմաններում ինչ որ որոշակիություն տանք մեր աշխատակիցներին, դրանցից մեկը շատ շուտ անցնելն էր home office-ի, դեռևս մինչև Հայաստանում կարանտինի օֆիցիալ հաստատումը, մենք անցանք օֆիսային աշխատանքից տնային աշխատանքի, վերլուծելով իրավիճակը և դա պարտադիր պայման էր, ինչպես նաև պարտադիր պայման էր ստեղծել աշխատակիցների համար մինիմալ հարմարություններ, որպեսզի կարողանան աշխատել, իրենց համակարգիչները, իրենց տուն տարանք, հարմարաթորները, ինտերնետի հետ կապված խնդիրները լուծեցինք, որպեսզի իրանք բոլորը հավասար պայմաններում կարողանան աշխատել. Սա անվերապահորեն մոտեցումներից էր։ Թե հետագայում ինչ քայլեր արվեց մեր աշխատակիցների համար, հետագայում ինչ մոտեցումներ սկսեցին կիրառել, դրանք արդեն շատ սպեցիֆիկ են մեր կամպանիայի համար։ Երկար քննարկումների և իրանց վերլուծելու արդյունքն էին այդ մոտեցումների հայտնաբերումը։ Ինչ եմ սրանով ուզում ասել, այն որ կարանտինի իրավիճակը և առհասարակ home office-ը շատ տարբեր հասկացություններ են, home office-ը շատ տարածված է մի շատ կառույցներում, շատ մեծ կառույցներում եւս, եւ շատ երկար տարածված աշխատում են մարդիկ, ես անձամբ աշխատել եմ կառույցներում, որոնք ամբողջ կազմն է եղել տանից աշխատող, կառույցներում եմ աշխատել, որտեղ իսով չափ եղել են բաժիններ, որ տանից են բաժիններ, որոնք office-ից են աշխատում, եւ այո, խնդրեմ։ Նա, շարունակ եմ։ Եվ շատ նորմալ է, որ մենք ունենք աշխատակիցներ, ում նախապես ասվում է, որ իրանք տանից են աշխատելու, ասվում է նորմերը, այդ նորմերին հետևելով աշխատակիցները գնում են իրենց տանից աշխատում են։ Այս պարագայում մենք գործ ունենք home office-ի հետ, որը հարկադրված էր շատ շատերի համար, և ստանդարտ home office-ի բոլոր կանոններին հետևելով աշխատակիցների հետ մոտեցումներ գծելը մի փոքր սխալ կլիներ մեր կողմից եւս։ Այդ պատճառով հիմնական մեր մոտեցումը այն էր, որ գնահատենք իրավիճակը, կանոններ հաստատենք, որոնք որ տալու են մաքսիմալ ապահովություն մեր աշխատակիցների, և դրանցով սկսենք աշխատել։ Եթե մի փոքր ավելի մանրամասնեմ մոտեցումները, առաջնային մոտեցումներից մեկը թափանցիկությունն էր։ Մեր բոլոր աշխատակիցները պարբերաբար ստանում էին ընդհանուր հայտարարությունների մեջ չաթում նամակներ, թե ուր ենք հասել մենք, ինչ իրավիճակում ենք, ինչ է կատարվում։ Հաջորդ քայլը ինչ է լինելու մեր կամպանիայի կողմից արվող։ Շատ կամպանիաներ փակվեցին այս ընթացքում, սնանկացան, սա բոլորը բնականաբար կարդում էին և մտահոգություններ ունեին, մենք պարբերաբար իրենց տեղեկացնում էինք, թե մեր կամպանիան ինչ փուլում այս պահին, արդյոք որևէ կրիտիկական իրավիճակի ենք հասել, թե ոչ, լավ ենք, թե վատ ենք, չկային հարցեր, որոնք մենք անպատասխան թողեցինք այս շրջանում, և համոզված եմ, որ սա էր պատճառը, որ մեր աշխատողների մոտ այդպես շատ մեծ ստրես չեղավ տան պայմաններում աշխատելը։ Երկրորդը, ինչը որ մենք որոշեցինք այսպես կիրառել, դա իրանց նորմալ կյանքի ռիտուալները պահպանելն էր։ Ինչ հասա նշանակում, օրինակի համար շատ-շատ հոդվածներ ես ընթացք և ելույթներ լսում էի, երբ որ այսպես մեծ քանակի խորհուրդներ էին գալիս, եկեք սկսենք սա անել, HR-ները պիտի ես ինչ անեն, HR-ները պիտի այն ինչ անեն, CEO-ներն էլ սա պիտի անեն, թիմ լիդերը ուրիշ բաներ, այսպես շատ-շատ-շատ-շատ տարբեր միջոցառումների մասին կոչեր, որոնք որ էքստրա ստրես էին լինելու աշխատակիցների համար, եթե մենք այդպես առանց քննարկելու ուղղակի իրանց կիրառեինք, մենք մտածեցինք, որ առաջնային 1-2 շաբաթվա ընթացքում մենք որևէ նոր ծանր գործիքներ չենք սկսելու կիրառել շփման և աշխատանքի վերահսկման համար, մաքսիմալ թողնելու ենք իրենց ստանդարտ ռիտուալներով իրանք աշխատանքի գան, աշխատանք հավարտվի, այդ մասին ասվի, բարևով, հաջողով, ծնունդներ նշելով կամ բոլոր մասնագիտական տոները, որ այս ընթացքում եղան նվերներով ու բոլոր հնարավոր, հա, ջերմության փոխանցման միջոցներով, այլ հետո կամաց-կամաց սկսեցիք նոր մոտեցումների կիրառում, շատ բնական է նաև ոչ կարանտինային իրավիճակում և սովորական աշխատանքային պայմաններում։
այդպես պարտադիր չի, որ կարանտին լինի, որ մենք նոր մոտեցումներ ունենանք, օրինակի համար, հա? Այսպես, եթե էլ ինչ-որ հարց կա, մանրամասնեմ ավելի. Իսկ որևիցե կոնկրետ միջոցառումներ մոտիվացիան խթանելու իրականում օֆիսային պայմաններում երևի թե դա ավելի շատ հեշտ է կազմակերպել։ Ինչ որ կոնկրետ միջոցառումներ մշակվել են այդ բակցությամբ ու իրականացրել եք այս ընթացքում թե ոչ, թեկուզ թիմ բիլդինգային, որը որ շատ արդիական է ու գրեթե բոլորը անցկացնում են։ Այո, այո, շնորհակալություն։ Տեսեք, ինչի եմ ասում սա շատ կարևոր փուլ էր կամպանիայի համար, որովհետև մենք էլ բախվեցինք այն հարցին, թե ինչ մեծ թեստ էր մեզ համար արտակարգ իրավիճակում տնային աշխատանքի անցնելը, հեռահար աշխատանքի անցնելը։ Ինչու էր թեստ, որովհետև սա շատ մեծ առիթ էր մեզ համար հասկանալու այն բոլոր արժեքները, որը մենք ներդնում ենք մեր կամպանիայում, մեր աշխատակիցների համար, աշխատում են ի վերջո թե ոչ, այն բոլոր արժեքային համակարգերը, որոնց հիման վրա է ստեղծվել և շարունակում աշխատել նույն Render Forest-ը, արդյոք մեր աշխատակիցները դրանց կրողնեն թե ոչ, կարևոր արժեքային համակարգերի թափանցիկությունը, տետատետ քննարկումների կազմակերպումը, անվնաս, անվտանգ ձևով իրար մեր մտքերի փոխանակումը և արդյոք դա աշխատես թե ոչ, արդյոք մենք ստեղծել էինք այն թիմը, որտեղ որ մարդիկ ինքնուրույն են, իրանց հետևից պետք չի ինգնել, որ իրանք աշխատեն, իրանց պետք չի ասել այժմ ինքը գա անպայման, որ իրանք գան, հասունությունը թիմի շատ շատ հեշտությամբ ստուգվեց այս երկու ամիսների ընթացքում։ Մեզ համար շատ ուրախալի էր տեսնել մեր բոլոր աշխատանքների, կատարած աշխատանքների արդյունքները։ Մոտեցումների մեջ ինչը փոխվեց, երևի թե մենք առաջինը վերագնահատեցինք այն թե արած աշխատանքները ինչ քանով արդյունավետ էին և հասկացանք, որ դրանք պետք է նույնձև շարունակենք։ Մեր աշխատակիցները հստակ պետք է տեղեկանան, որ իրանց ինքնուրույնությունը, իրանց ինքնակազմակերպվածությունը շատ մեծ արդյունք է տալիս։ Եթե դա օֆիսային պայմաններում կարող շատ չի երևում, այս կարանտինի պայմաններում շատ-շատ երևաց։ Մոտեցումներ կային, որ մենք կուզեինք ուրիշ լինեին այս պահին, որ հիմա հետ ենք նայում, հա, երկու ամսվա կտրվածքով, օրինակ մենք տրեյնինգային ծրագրեր էինք սկսել, որոնք որ ստոպ տվեցինք այս կարանտինի պատճառով, կարծում եմ, որ կարելի էր դրանք վերսկսել, անորոշությունը եւս, հա, դեր խաղաց այս հարցում, ասցինք, օքեյ, մի ամիս կարելի է իրանք տրեյնինգներից էլ հանգստանան, հետո վերսկսենք, բայց սա երևի թե մի փոքր սխալ էր մեր կողմից, որ հենց սկզբից չսկսեցինք on-line ռեժիմով տրեյնինգներ անելը։ Մյուս բոլոր մոտեցումները, ինչպես ասի, ռիտուալների ձևով, որոնք որ կային, իրանք երբ են իրար հետ սուրճ խմում, օրինակի համար, առավոտյան ինչպես են իրար բարևասում, կամ իրանք շփվող խումբն են, թե ունենք խմբեր, որոնք այնքան է շփվող չեն, ավելի փակ են, այսպես արհեստական ոչ մի բան չեն կարել մեր թիմերի համար։ Այն բոլոր թիմերը, որոնք շատ հանգիստ են աշխատում, չեն սիրում, որ իրանք շատ խանգարում են, մենք այդպես էլ շարունակեցինք իրանք շատ խանգարել, որ իրանք իրենց բնական օր ռեժիմով շարունակեն աշխատանքը, եւ այն խմբերը, որոնք որ շատ ավելի ակտիվության կարիք ունեն, քննարկելու, խոսալու, այսպես իրար հետ լուրերով եւ այլն, մենք դա եւս կազմակերպեցինք։ Առաջի արձագանքը դա արտակարգ իրավիճակների համար հատուկ չատ բացելն էր մեր խմբում թիմային, որտեղ որ մենք նպատակ ունեինք ոչ թե կիսվել վախեցնող ինֆորմացիաներով կապված սահմանափակումների հետ, այլ շատ ավելի հումորային պատմություններով, ինչ են կատակում մեր հայրենակիցները աշխարհում, ինչ է կատարվում, նման ինֆորմացիաներով լիցքաթափում էր գնում, ավելի շատ ավելի ընկերական միջավայր ստացվեց, սրանից մեր թիմ բիլդինգ ես երևի չէի պատկերացնի, որ կարող լիներ։ Բացի դրանից, օրինակ, շատ սպეციფიկ բան էր կա, որ մեր կամպանիային բնորոշում։ Մենք շատ վիդեոներ ենք նկարում օրինակի համար եւ ունենք վիդեո պլատֆորմ, որը որ այդ վիդեոների ստեղծման համար շատ նպաստում է, ունենք աշխատակիցներ, ովքեր պրոֆեսիոնալ են այս ոլորտում աշխատանքի բնույթի դերնելով, մենք օգտագործեցինք այդ փաստը եւս եւ սկսեցինք թիմային վիդեոներ նկարել, որոնք որ օնլայն էինք անում։ Ամեն մեկս մեր հատվածից նկարում էինք, գցնում էինք իրար եւս մի մտերմության թիմ բիլդինգային հա էֆեկտ տվեց, դա։ Հաջորդը, որը շատ սիրով կկիսվեմ ձեզ հետ, մոտեցումներից, որը շատ ողջունելի էր եւ այլ կամպանիաների կողմից, դա
աշխատակիցների հետ որևէ մի լավ բանի մասնակցություններ այս պարագայում բարեգործական ծրագրի, մենք որոշում կայացրեցինք, որ բենեֆիտներից կուտակված գումարը, որը մենք օֆիսում պիտի ծախսենք եւ չենք ծախսում այս պայի դրությամբ, գումարած բարեգործական մեր աշխատակիցների կողմից դրված գումարներով փոքրիկ օգնություն հատկացնենք Սամանի երկու գյուղերին, որպեսզի բալիկները կարողանան կրթությունը շարունակել օնլայն ձևով։ Եվ սա մի քանի օր պատրաստական աշխատանքներ էին, մեր աշխատակիցների հետ քննարկումներ էին, բա ինչ առնենք, ոնց առնենք, ով կազմակերպի, ով տանի, այս ամբողջ պրոցեսը այնքան մտերմացրեց աշխատակիցներին, իրանք նաև ինչ-որ դրական բանի վրա կենտրոնացան այս համատարածության մթնոլորտում, իրանք տեսան, որ ինչ-որ մի լավ բանի մասնակից են, դա էլ տարավ մոտիվացիայի բարձրացման, երբ որ նկատեցին, որ իրենց աշխատանքը ինչ-որ լավ բանի է գնում։ Բացի նրանից, որ մենք միշտ տեսնում ենք մեր user-ները, օրինակ, կոհեն թե գող չեն, ուրախ են մեզ հետ, թե ուրախ չեն, ինչ խնդիրներ կա, որ մենք լուծում ենք, ու իրանք դրանցից շատ ավելի հեշտությամբ են օգտվում պլատֆորմից, իրանք նաև նկատեցին, որ կամպանիայի հետ միասին կարող են շատ ավելի մեծ լավ բաներ անել ու շատ ավելի ոգևորված շարունակեցին աշխատել։ Այսպիսի փոքրիկ մի քանի օրինակներ կիսեմ ձեզ հետ։ Շատ լավ, Արթուր ջան, շնորհակալ եմ։ Ուզում էի այստեղ մի փոքր, եթե ավելի մանրամասնես են պահը, թե ինչը այլ կերպ կանեիք, եթե ամենասկզբից արդեն նույն փորձով լինեիք, այսպես ասած, այդ մի փոքր այդ հետ հայացք գցելով, կան ինչ-որ բան այստեղ, որ կուզեք ավելացնել։ Այստեղ ճիշտն ասած երկարակի զգացումներ կան, որ կարող ենք հիմա քննարկել միասին, ինչ արվեց եւ ինչ կարելի էր անել թեմայի մասին։ Որովհետեւ հիմա ես հակված եմ մտածել, արդյոք իսկապես սխալ էր, թե ճիշտ էր։ Ամեն դեպքում նորմերը, որոնք գծվում են իրավիճակի փոփոխման հետ համատեղ, դրանք ես շատ-շատ կողմնակից եմ, որովհետև եթե մենք նորմաներ ենք գծում, կանոններ ենք գծում, որոնց որ բոլորս ենթարկվում ենք, դա շատ ավելի հեշտացնում է աշխատանքը եւ հավասարություն է ստեղծում բոլոր աշխատակիցների միջեւ։ Այս պարագայում, երբ որ մենք անցանք հեռահար աշխատանքի, մտածում էինք, որ նոր կանոններ սահմանենք, նոր նորմեր սահմանենք, որոնք որ բնորոշ են լինելու արդեն նոր իրավիճակում։ Բայց մեզ այդպես շատ գլոբալ փոփոխություն անելուց կանգնացրեց այն միտքը, որ զուտ հասկացանք մեր աշխատակիցների տագնապայնությունը, շատերի տագնապայնությունը շատ բարձր է, անհանգիստ են, դարված են, եւ եթե դրա հետ մեկտեղ ինչպես մասն պետք չէ, եւ եթե դրա Միկրոֆոնը չի անջատ, ես կարող եմ տեսնես անջատ։ Լավ, հիմա կարող եք շարունակել։ Եվ եթե դրա այդ մեկտեղ մենք որոշեինք մի հատ էլ այդ անորոշության մեջ, որտեղ սկզբի շրջանը ամենաանհանգիստն էր, երևի թե դուք բոլորը ձեր կամպանիաներում նկատել եք, դրա այդ մեկտեղ եթե մի հատ էլ մենք նոր նորմեր իրանց ներկայացնեինք, հաստատ շատ ավելի ծանրաբեռնվածություն էր լինելու։ Մենք որոշում կայացրեցինք, որ մաս-մաս կներդնենք նոր փոփոխությունները։ Իրանց դրանց մասին կտայկացնենք, կքննարկենք պարտադիր իրանց հետ ու կսկսենք ինչ-որ նոր ձևով աշխատել։ Այս պահին ես մտածում եմ, արդյունավետությունը բարձր է աշխատակիցների, այսինքն մենք չունենք խնդիր նրա հետ, որ ինչ-որ բան ուրիշ ձև են կարել, բայց հիմա մտածում եմ, որ շատ հնարավոր է նորմերը ի սկզբանե սահմանեինք իրանց հետ միասին։ Ոչ թե մենք որոշեինք ու ասեինք, «Всё, այսպես ենք աշխատում», այլ բոլորով քննարկում անենք, թե եկեք ընդունենք ինչ նորմերով ենք սկսել այսուհետ աշխատել, որովհետև իրավիճակը արտակարգ է ու անսովորա բոլորիս համար։ Դա առաջինը, որ կառաջարկեի ղեկավարներին եւ միասին գուցե անենք, եւ երկրորդը տրեյնինգներն են, որը ասեցի, տրեյնինգների հետ կապված էստեղ հարցեր առաջացավ, ինչ տրեյնինգների մասին է խոսքը։ Տրեյնինգները, որը մենք անց ենք ասնում մեր աշխատակիցների հետ, բոլորը կապված են soft skill-երի զարգացման հետ, որոնց մեջ մտնում է թե իրանց հաղորդակցման հմտությունների զարգացումը, թե պլանավորման, ինքնակարգավորման, ինքնուրույն աշխատանքի կանոնների, time management-ի, որոշման ընդունման հմտությունների ձևավորման տարբեր հետաքրքիր վարժություններ եւ թեորիա եւս, հա, որ քննարկվում է իրանց հետ։ Ես համոզված եմ, որ այս տրեյնինգային հանդիպումները իրանց կզինեին էլ ավելի մեծ ուժով, որպեսզի դիմագրավեին այս լարվածությանը, որը կար։
բացի դրանից թիմը իրար հետ հաղորդակցվելու եւս մի դաշտ կունենար։ Սա կարծում եմ բաց թողում էր մեր կողմից, բայց ամեն դեպքում, քանի որ ամեն թիմը իր ներսում ունի շփման խումբը, քննարկումները եւ միջթիմային շփումը եւս կազմակերպվում է նույն Zoom-ի միջոցով, որը շատ մեծ օգնություն էր մեզ համար։ Համոզված եմ, որ ինչ որտեղ այս բացը լրացվել է առանց էքստրա միջամտության։ Շատ լավ, այ տեսնենք էլ այստեղ ոնց որ թե հարց ունենք սրա հետ կապված։ Լավ, ուզում եմ մի փոքր խոսենք նրա մասին, թե ինչ ընդհանուր մեթոդներ, նոր գործիքներ հայտ բերեց այս իրավիճակ, այսպես ասած, HR-ի մեջ, ինչ նոր մեթոդներ, գործիքներ հայտ եկան, որոնք հետագայում եւս շարունակելու եք օգտագործել։ Շատ լավ։ Այս հարցի մասին ես ինքս ուզում էի խոսել, որովհետև այս գործիքների հետ կապված ինձ էլ շատ հարցեր են գալիս, բայց ինչ HR software-ներից եք օգտվում, ինչ գործիքներ խորդ գտակ։ Գործիքների հետ կապված միանշանակ մոտեցում ես չեմ կարող ասել, թե կարա լինի կամպանիաներում, որովհետև դա շատ կապված է աշխատակիցների թիմային գործունեությունից, ինչ տեսակ գործ են իրանք անում։ Երկրորդը քանակից, ինչ քանակի մարդկանց մասնախոսքը, որովհետև եթե մենք ունենք օրինակի համար 200 հոկանոց կամպանիա, եւ եթե ունենք օրինակ 30 հոկանոց կամպանիա, նույն գործիքները չեն կարող կիրառել, եւ շատ հաճախ այդ կիրառվող գործիքները նաեւ ծախս են իրանցից ենթադրում, եւ յուրաքանչյուր կամպանիա պետք է ինքը որոշի այդ ծախսին պատրաստ է գնա թե չէ, նաեւ համեմատելով թե ինչ է ինքը դրանից ստանալու։ Մեր պարագայում ամեն թիմը ունի իր performance management գործիքները, որոնք որ առաջնային են ու շատ կարևոր են, անկախ նրանից թիմը 5 հոգի է թե 10, ես շատ ողջունում եմ, երբ որ օգտվում են նման գործիքներից, գործիքակազմից, դա եւս նավություն է տալիս հավասար գնահատել աշխատակիցների կատարված աշխատանքը։ Իհարկե, ինչ որտեղ դա բացառում է մարդկային գործոնը, կողքից շատ ուրախ եմ լինում, երբ որ HR ոլորտում HR թիմերի մեջ հոգեբաններ եւս լինում են, ովքեր այդ բացը լրացնում են։ Բայց ամեն դեպքում, եթե չկան performance management-ի բոլոր թուլերի հետ, շատ կողմնակից եմ, որպեսզի աշխատեն մեր թիմերը եւս, իսկ HR գործիքների հետ կապված երևի թե ամենահարմար ճկուն տարբերակներից մեկը Zoom-ն է, որը որ շատ սիրում եմ ես իրագիրառության բոլոր ոլորտներով։ Նմանատիպ HR գործիքներից երևի թե ավելի ճկուն, կարելի ասել, bamboo HR-ն է, որը որ մի փոքր ավելի մաչերի չի, կամպանիաներ կան, որ խուսափում են նման ծախսերից։ Դրանք իրականում հնարավորություն են տալիս, որպեսզի աշխատակիցները նաև տանից աշխատելու ժամանակ login դինեն, երբ որ սկսվում է աշխատանքը, իրանք ֆիքսում են եւ աշխատանքը ավարտելուց հետո logout լինեն։ Սա ես ոչ թե նրա համար եմ ասում, որ դուք վերահսկեք իրանք քանի ժամ աշխատեցին, այլ ընդհակառակը, որ կանխեք, որ իրանք ավել չաշխատեն, որովհետեւ մենք այս ցավոք երևույթը եւս ունեցանք մեր կառույցում, որ ժամանակի զգացումը կորցնում են տանը աշխատելիս եւ չափից շատ են աշխատում։ Մինչեւ գիշերը 2-ը, 3-ը կարող նույնիսկ մնան աշխատեն։ Դու էլ չես կարող հետևից ընկնել ասել, գիտես, գնա տուն արդեն ուշա։ Արդյունքում ստացվում է, որ իրանք overtime էին աշխատում եւ դա շատ արագ իր նեգատիվ հետևանքները եւս ունեցավ, թե իրանց հոգնածությունը, նույնիսկ շատերը չէին հասցնում սնվեն, այնքան ոգեպրված աշխատում էին։ Այդ պարագայում նմանատիպ software-ները շատ օգնում են։ Դու fix-ը տեսնում ես, մարդը աշխատում է թե ոչ։ Մեր պարագայում, եթե խոսեմ Render Forest-ի օրինակից, հիմա օրինակ, եթե նախկին աշխատավայրերի փորձը եւս կիսեմ ձեզ հետ, շատ արագական մոտեցումներ կան։ Օրինակ, իմ նախկին աշխատավայրերում եղել է, որ նույնիսկ համակարգիչը, որ իրանք տրամադրում են, որ դու աշխատես, առանձին նկարահանվում է, որպեսզի տեսնեն, թե դու ինչ թավես բացում, ինչ ես աշխատում եւ այլն։ Այսինքն, ծայրահեղություն միշտ կա վերահսկման մեջ եւ գործիքների կիրառման մեջ, բայց Render Forest-ի պարագայում նախ շատ մեծ չի թիմը եւ շատ ճկուն է մոտեցումները։ Արդյունքում մենք ավելի շատ կիրառել ենք մեր մոտ եղած գործիքները նա համար, որպեսզի աշխատակիցներին time management-ը կարգավորենք եւ իրանք ժամանակին ավարտեն աշխատանքը։ Այրականում, քանի որ տնից աշխատելը բավական դժվար էր իրենց առօրյան կազմակերպելու համար, այդ խնդիրը բավական շատ էին
բարձրաձայնում առաջին օրերին, որովհետև հնարավոր չի փոքր տան մեջ կազմակերպել մի քանի աշխատողների time management-ը ու կարգավորված աշխատել։ Իրականում այստեղ time management-ի հմտությունները բավական պետք կգան։ Այստեղ Վարդի ջան մի հարց ունենք կապված նրա հետ, թե ինչպես է կատարողականը գնահատում։ Կատարողականների գնահատման համար ասեմ, որ մենք ունենք 4 թիմեր, որոնց կատարողականները KPI-ները շատ-շատ տարբեր են։ Մի գործիք այս դեպքում Render Forest-ը չունի, որ ես ձեզ ասեմ, այս մի գործիքը կիրառում ենք ու բոլորի KPI-ները չափվում է։ 4 թիմերի համար 4 տարբեր գործիքներ են կիրառվում, եւ նույնիսկ թիմերի մեջ օրինակ IT թիմում մենք ունենք մի քանի process-ներ վերահսկող թիմեր, մի քանի product-ներ, որոնց վրա աշխատացվում է, եւ իրանք եւս տարբեր շատ գործիքներ են գիրառում։ Այս պարագայում երևի թե ամենալավ մոտեցումներից մեկը, որ կարող եք գտնել KPI-ների համար, Jira-նա, GitHub-նա շատ մեծ օգնություն անում, օգնություն տալիս մարքեթինգային թիմերի համար, մենք շատ հակված ենք գիրառել, օրինակ Asana-ն շատ օգնում է, դիզայներների հետ կապված շատ այլ գործիքակազմը աշխատում, օրինակ նույն ամենահեշտ գիրառվող Trello-ն, որը շատ օգնում է, performance management-ի մեջ գնահատումները շատ-շատ սպეციფიկ են, որովհետև product-ը ինքը շատ նոր է շուկայում եւ շատ սպეციფიկ է։ Դրանից ելնելով, բոլոր գործիքակազմերը, որոնք գիրառվում են շատ անհատական մոտեցումով, որովհետև միջթիմային կապ ունենք, այստեղ մեկի գործը մյուսի հետ շատ կապված է, եւ զուտ բռնել եւ ստատիստիկ, այսպես դիագրամներին նայել ու ասել, որ աշխատակից է արդյունավետ աշխատել կամ ոչ, շատ սխալ կլինի։ Եվ քանի որ մեր թիմը շատ մեծ չի, դա հնարավորություն է տալիս, որ մենք կարողանանք անհատական մոտեցում ունենալ եւ որևէ մեկի աշխատանքը չթերագնահատել։ Մի հարց բաց թողեցի ձեր հարցից, եւս ցանկանում եի շեշտել, եթե կան սկսնակ HR-ներ նամանավանդ, շատ կուզեմ այս հարցի մասին խոսել։ Երբ որ team building-ային activity-ների մասին է խոսվում HR ոլորտի, եւ բարձրաձայնվում են այնպիսի հետաքրքիր միջոցառումներ, որ թիմերը անում են, օրինակի համար շատ տարածված է միասին ֆիլմ դիտելը, happy hour-ները կամ նույնիսկ միասին մարզվելը, սրանք շատ-շատ լավ մոտեցումներ են, բայց մենք էլի պետք է հասկանանք դա մեր կամպանիայի համար, մեր թիմերի համար աշխատող են թե ոչ։ Ես շատ հակված չեմ խորհուրդներ տալ, բայց եթե ինչ-որ կոչով հանդես գամ որպես HR մասնագետ, շատ խորհուրդ կտամ, այսպես կոչ կանեմ, որ նույնիսկ նման team building-ային activity-ները adaptացնեք ձեր կամպանիաներին։ Հաշվի առնելով, իհարկե ենթադրում եմ, որ դուք ձեր աշխատողներին շատ լավ գիտեք, իրենց նախասիրությունները եւս գիտեք։ Շատ լավ, Վարդի ջան, ուզում եմ մի հատ կարևոր հարց, երևի թե իմ համար ամենակարևորներից, որպես թիմի անձնային փոփոխությունները զարգացնող, այդպես ասած, մասնագետ, ինչ փոխեց ձեզ, քանի որ իրավիճակը որպես այդպեսի բավական արտակարգ է, նույնիսկ էմոցիոնալ առումով, եւ մարդուց աշխատակից պահանջում էր բավական փոփոխություններ, անձնային հմտություններ, որոնք կօգներ այս իրավիճակում արագ կողմնորոշվել։ Ձեզ ինչ որ փոփոխություններ ենթարկվելու է, որպես այդ որպես HR ապագայում, որ աշխատող ընտրելուց ինչին է ուշադրություն դարձնելու, արդյոք առաջնահերթությունները կամ աշխատակցին անձին պահանջող հմտությունների մեջ որոշակի փոփոխություններ կենթարկվեն հիմա։ Այո, կարծում եմ միանշանակ, թե կամպանիայի կտրվածքով աշխատելու եւ թե մարդկանց ընտրելու ինչ անձնային որակների վրա այն ուշադրություն դարձնելու միանշանակ փոխվեց։ Երկուսի մասին էլ կարճ անդրադառնամ, որովհետև ժամանակն էլ արդեն սպառվում է։ Կամպանիայի տեսանկյունից մենք հասկացանք, որ օրինակի համար խորհրդատվությունները, որը մենք անում ենք, շատ արդյունավետ են։ Եվ դրանք, եթե օֆիսային պայմաններում աշխատելիս երևում են, բայց քիչ, արտակարգ իրավիճակներում միանշանակ շատ մեծ արդյունք տվեցին, այն որ թիմերը ունենան HR բաժիններում նաև հոգեբանական խորհրդատվություն տվող մասնագետներ։ Սա առաջնային մեծ դրական ելքներ, հետևանքներ էս արտակարգ իրավիճակի։ Ձեր մոտ, այսինքն, ճիշտ նկատեցի, որ դուք ունեք այդպիսի ծառայություն ձեր HR-ում։ Այո,
Այո, այո, մենք նման ծառայություն ունենք եւ աշխատակիցներ ովքեր որ շատ հաջող տարբեր խնդիրների են բախվում, վստահության իհարկե մթնոլորտը ստեղծելու արդյունքում նրան որ խորհրդատվության եւս դիմում են։ Ինչպես ասացի, սա մեզ համար շատ մեծ տեստ էր, որ այն արժեքները, որ մենք ներդրել ենք, շարունակենք զարգացնել եւ հետագայում այն մարդիկ ովքեր որ միանում են կառույցին ունենան նույն արժեքային համակարգը։ Դրանք շատ պրիմիտիվ բաներ կարող են լինել։ Արժեքային համակարգերը դուք ինքներդ եք որոշում ձեր կամպանիաների համար։ Մեր պարագայում այն, որ մենք հավասար մոտեցում ունենք, օրինակ թափանցիկ ցիկությունը շատ առաջնային ամենից համար, հա, որ բաց քննարկումները լինեն, բոլորին բաց ֆիդբեքներ տան եւ սովորեցնենք իրենք ֆիդբեք տան մեզ եւ ինքնակարգավորվող, ինքնուրույն աշխատող աշխատակիցներ, աշխատակիցների խումբ ձևավորենք Render Forest-ում, մենք շարունակենք դրա վրա հիմնվել։ Մեզ համար շատ կարևոր կլինի հետագայում այն մարդիկ, ովքեր միանան մեր թիմին, կարողանան շատ արագ ճկուն հարմարման ընդունակություններ ունենալ եւ երևի թե ինքնուրույն աշխատելու որակները, soft skill-երը բնականաբար առաջնային են։ Սա արդեն ես չեմ ասում, սա եթե հետևեք ընդհանուր միջազգային տրենդներին, թե ուրագնում է HR ոլորտը այսուհետ կամպանիաների համար, առաջնայինը կտեսնեք, որ personalization, անձնականացումն է կամպանիաների, ինչը ենթադրում է, որ անհատի հանդեպ ուշադրությունը, վերաբերմունքը եւ աշխատողին առաջին պլան մղելը դառնալու է շատ մեծ պրիորիտետ հետագայում եւս։ Մենք այդպես կշարունակենք աշխատել նոր կադրերի հետ կապված, անկախ նրանից, թե ինչ որակներով աշխատակիցներ կընտրենք, երևի թե կշարունակենք այս որակները զարգացնող տրեյնինգները, բայց բոլորին շատ ուրախ կլինեի, եթե բոլոր դիմողների մեջ լինեին անձինք, ովքեր որ ինքնուրույն կազմակերպված աշխատում են։ Դա փրկությունն է home office-ի պարագայում։ Իսկ փափուկ հմտություններից հիմնականում դրանք կառանձնացրեք։ Փափուկ հմտություններից այս պարագայում communication skill-երը, հաղորդակցման հմտությունները կառանձնացնեմ, որովհետև տանից հեռահար աշխատանքը եւս ենթադրում է շատ ավելի նուրբ եւ ավելի գիտակից մոտեցում զրույցը կազմակերպելիս եւ խոսելիս, գրավոր խոսքը եւս առաջնային, որպես եթե ասեմ, երկրորդը երևի թե որ Եվ ես գիտեմ, որ եթե այսքան իմ կողմից, եթե հարց։ Բարթի ջան, այստեղ կապը ինձ մոտ ընդհատվում է, չգիտեմ ձեզ։ Ինձ մոտ կապը մի փոքր լավ չի։ Չգիտեմ ձեզ մոտ լավ է, լսվում է բոլորի մոտ։ Աշխան ջան։ Աջա։ Կորցրեցին քեզ այդ կապը։ Իսկ մյուսների հետ կապը կա։ Կարծես թե այո, մենք մի քանի հարցեր էլ ունենք, ճիշտն ասած։ Եթե բոլոր հարցերին չկարողանանք պատասխանել, իրականում ժամանակը քանի որ սահմանափակ է, ազատ գացեք գրել բոլոր ձեր հարցերը, որ ունեք, թե LinkedIn-ով, թե mail-ով, որը մենք կտարածենք ձեզ հետ, հա, ձեզ կուղարկենք, որովհետև մի հանդիպման ընթացքում բոլոր հարցերի վրա վանցնելը շատ դժվար է։ Շնորհակալ եմ։ Մեկ էլ կուզեի մի փոքր խոսենք կորպորատիվ մշակույթի մասին, եթե արդյոք փոփոխությունների ենթարկվելու է, եւ եթե հա, որպես այդպեսին ձեր կարծիքի ինչպեսին կլինի այդ փոփոխությունը ընդհանրապես։ Կորպորատիվ մշակույթի հետ կապված, անկեղծ ասած, սա մի պլան է, որ մենք պետք է գծենք ամբողջ կառույցով բոլոր ղեկավարների հետ միասին, թե ուր ենք ուզում գնա հասնի Render Forest-ը հետագայում եւ դրա որ մասնակազմում մեր մշակույթը, ինչքանով մեր ներդրած մշակույթը կօգնի, որպեսզի կառույցը կատարի իր հիմնական նպատակները, ինչի համար որ ստեղծվել է։
Մենք հիմա այս պահին նման քննարկումների մեջ ենք։ Մշակույթի փոփոխություն հաստատ լինելու է մեզ մոտ, եթե բոլոր տեսնում արդեն, եթե լինեն հարցեր, դու ասա ինձ, լավ։ Հա։ Բայց այն նախորդ հարցերից, եթե ինչ-որ բան կհիշեն, կարող ենք պատասխանել, որովհետև արդեն դրանք չեն երևում։ Ես խոսում էի կարծեմ մշակույթի հետ կապված փոփոխություններից։ Կորպորատիվ մշակույթի հետ կապված, եթե խոսեմ նել, եւ մի հատ էլ ընդհանուր գլոբալ պատկերացումով կկիսվեմ ձեզ հետ, Rainforest-ի հետ կապված մենք պլանավորում ենք շատ ավելի ճկուն մշակույթ ստեղծել այսուհետ։ Չնայած ինքը իրենով բավական ճկուն է, հաշվի առնելով, թե ինչ տարիքային խմբի հետ ենք մենք աշխատում եւ ինչ կրեատիվ միջավայր է, ինքը ավտոմատ ստիպում է, որ դու շատ ավելի ճկուն լինես, բայց մինչ կարանտինը եւ մինչ հեռահար աշխատանքը մենք երբեւե չենք ունեցել փորձ որևէ home office-ային, հա, աշխատողների հետ պայմանագիր կնքելու, կամ ֆրիլանսերներ, շատ ֆրիլանսերներ ունենալու, որոնք Հայաստանից են աշխատում։ Սա մեզ համար շատ հետաքրքիր փորձ է, համոզված լինելու, որ այն հիմքերը, որոնք մենք դրել ենք եւ աշխատակիցների հետ հաղորդակցվում ենք, դրանք լիարժեք բավարար են, որպեսզի մենք ապահովենք շատ վստահելի եւ արդյունավետ աշխատանքը նույնիսկ հեռահար իրավիճակում, հեռահար աշխատանքի դեպքում։ Սա մեզ համար որպես ապահովություն, հանգիստ այսպես շունչ քաշելու նման իրավիճակ էր, որ այո, իսկապես բոլոր արժեքային համակարգերը աշխատեցին եւ մենք կարող ենք հանգիստ անցնել հեռահար աշխատանքի, երբեր լինի, եւ նույնիսկ եթե այնպես ստացվի իրավիճակը, որ կրկնվի այս իրավիճակը, օրինակ, հա, մենք անորոշության մեջ ենք, մենք չգիտենք ինչ կլինի, չգիտենք, եթե օրինակ 2 ամիս հետո անցնենք օֆիսային աշխատանքի, նորից որևէ վտանգավոր իրավիճակ չի ստեղծվի, որ ստիպված կլինենք նորից հեռահար աշխատանքի անցնելու։ Եթե հետևում եք լուրերին, օրինակ շատ իմ սիրելի մեդ ավելի, հա, կառույցներից, որոնք որ ինֆորմացիա են փոխանցում, նույն Էկոնոմիստը, որը լավագույն ժուրնալներից, հա, խորհուրդ կտամ շատ, վերլուծությունները երբ որ կարդում ենք, նույն Google-ը, նույն Amazon-ը, շատ շատեր է այսօր կարդացին, նաև Twitter-ը, իրանք պլանավորում են, որ մինչև տարվա վերջ նույնիսկ տանից են աշխատակիցների հետ, հա, հեռահար լինելու աշխատանքի կազմակերպումը։ Շատերը չգիտեն առհասարակ երբևէ նորից հետ կվերադառնան օֆիսային աշխատանքի, թե ոչ։ Սա նշանակում է, որ այս 2 ամիսը, եթե բոլորս դիտարկենք, որ զուտ տեստ էր, բոլորիս համար տեստ էր, տեսնելու ենք արդյունավետություն ապահովում ենք, թե չէ, ստացվում է, թե ոչ։ Մեր պարագայում մենք ընդհանգ եզրակացության, այո, արդյունավետությունը հնարավորապահ է, եթե շատ շատ ամուր հիմքեր դնենք աշխատակիցների համար, նորմատիվներ, employee handbook-ը, որը սարքում ենք եւ տալիս ենք onboarding-ի ժամանակ, իրան համալրենք շատ ավելի ճկուն կետերով, եւ այդուհանդերձ շատ հրաշալի աշխատանքը կձևակերպվի եւ կշարունակվի։ Միջազգային, եթե փորձին մի փոքրել, հա, այսպես referral-ն մի փոքր միջազգային փորձից եթե կիսվեմ, ես հնարավորություն եմ ունեցել աշխատել նման կառույցներում, որոնք որ ամբողջությամբ տանից են աշխատել եւ մասամբ տանից են աշխատել, մասամբ օֆիսից։ Արդյունավետությունը հիմնականում ու եղել են շատ տարբեր երկրների ներկայացուցիչներ, 8-9 տաս տարբեր ազգերի ներկայացուցիչների հետ աշխատանք, ինչը հակված ենք ասենք, հա, որ այ Եվրոպայում այսպես չի լինի, այ Ամերիկայում այսպես չի լինի, մեր մշակույթը շատ մեծ ներդրում ունի իսկապես այս հարցը լուծելուց, բոլոր խնդիրներին բախվելիս։ Մենք շատ լավ գիտակցում ենք, որ կան մշակութային գծեր հայերի մեջ, եթե ձեր կամպանիան օրինակ հայ աշխատակիցներով է, հա, համալրված։ Մեր դեպքում մեր աշխատակիցների մեծ մասը հայեր են։ Մշակույթը շատ մեծ դեր է խաղում, թե մենք ինչպես գծենք հետագա քայլերը մեր։ Բայց կան բաներ, որոնք բոլորի դեպքում միշտ աշխատող են, համատարած, անկախ ազգությունից եւ անկախ միջավայրից, որտեղ որ մենք սովորել ենք, մեծացել ենք եւ աշխատել ենք, դա կանոններն են, որոնք մենք հետեւում ենք։
Եթե այդ կանոնները մարդասիրական են, եթե այդ կանոնները շահագործման միտված չեն, եթե այդ կանոնների մեջ շատ մեծ տեղ ազբաղացնում հանգիստը աշխատողի, աշխատանքի և կյանքի բալանսի պահելը, կարծում եմ անկախ նրանից, թե մենք օֆիսում կաշխատենք, թե տանից կաշխատենք, մենք ովևէ խնդիր չենք ունենա։ Շատ լավ, ուրեմն երևի թե տրամաբանական կամաց-կամաց վերջին գանք ու այն ամենակարևոր դասերը ու դրական կողմը այս իրավիճակի, որ դուք որպես այդպիսին ձեռք բերեցիք, ինչներ։ Եվ գուցե ոչ մի դուք այլ նաև էլի միջազգային փորձով, չգիտեմ, ամենադրականը, որ կարելի է վերցնել այս իրավիճակից։ Ամենադրականը Render Forest-ի օրինակով ասեմ, որովհետև կարանտինի շրջանում աշխատ միայն Render Forest-ում վերջին տարվա ընթացքում շատ կարևոր էր հենց կարանտինի արտակարգ իրավիճակի ազդեցությունը այն բոլոր եզրակացությունների համար, որոնք մենք հանգեցինք։ Մենք շատ-շատ վերագնահատեցինք մեր աշխատողներին, մենք իսկապես յուրաքանչյուրի սրտացավությունը, յուրաքանչյուրի նվիրվածությունը այսպես չէինք տեսնի, եթե օֆիսում շարունակեինք աշխատել։ Սա առաջինը, երկրորդը դա համախմբված լինելու և իրար աջակցելու մեծ ցանկություններ, որը կար բոլորի մոտ, որը մենք ևս բացահայտեցինք մեր աշխատակիցների մեջ։ Օֆիսում դա երևում է, բայց երբ որ արտակարգ իրավիճակա, երբ որ օգնություն ա պետք, երբ որ արդեն ռիսկի հետ է կապված, հա, ինչ որ մի բան կանեն, թե չէ դա իրանց անձնական ռիսկի դաշտ ամենում, մենք ևս համոզվեցինք, որ դարված աշխատանքը շատ արդյունք ա տվել, մինչև կարանտինը իհարկե։ Իսկ եթե խոսքը գնում այն մասին, որ լիքը բաներ հասկացանք, որ սխալ էր, լիքը բաներ պետք ա փոխել, ինձ թվում ա մեզ շանս կընձեռվի վերանայել այդ մոտեցումները և նախապատրաստվել արդեն երկրորդ կամ երրորդ նմանատիպ իրավիճակին։ Երևի թե այսքանը, հետագա քայլերի մասին, ինչպես ասացի, մենք պատրաստվում ենք շատ ավելի ուժեղացնել խորհրդատվությունների, HR բաժնի համար եմ ասում, հա, որովհետև բիզնես զարգացման ոլորտը շատ այլ հետաքրքիր մոտեցումներ կարա առաջարկի, և քանի որ տրենդը այս տարվանից սկսված տրենդը տանում աներան, որ HR ոլորտը գնալով շատ ավելի company people's officer-ների պատրաստմանն ատանում, և այս մարդիկ պետք է աջակից օղակ լինեն բիզնես որոշումների ժամանակ ևս, այս տրենդին հետևելով, ինչ որ մենք պատրաստում ենք անել քայլերը, դա շատ ավելի աշխատակիցակենտրոն դառնալն է, employee oriented դառնալն է, և երկրորդը մարդկային գործոնի չչարաշահելը, որովհետև ի վերջո այս իրավիճակը մեզ բոլորից ցույց տվեց, թե ինչքան էլ մենք ներդրում անենք, ինչքան էլ մենք լավույն գործիքակազմը օգտագործենք, ինչքան լավ պլանավորենք կանոնները և հետևենք, այս ամեն ինչը տանողը մեր աշխատակիցներն են և իրենք են, որ այս դժվար իրավիճակում պահեցին կամպայնը։ Շատ լավ, շնորհակալ եմ Վարդի ջան, հետաքրքիր զրույցի համար, բովանդակային զրույցի համար։ Հուսով ենք, որ իսկ շատ արագ կանցնի այս իրավիճակը և այլ այսպիսի իրավիճակ չի լինի, բայց համենայն դեպս այն ինչ որ ստացել ենք, նաև եթե հաշվի առնենք, որ դժվարությունը երբեմն մտերմացնում է, և եթե թիմը միասին հաղթահարում է այդ process-ը, գուցե իսկապես ավելի ուժեղ և ավելի նոր մակարդակի է դուրս գալիս։ Կարծում եմ, եթե վաղվանից մենք սկսենք անգամ օֆիսային աշխատանքի վերադառնանք, լինելու է այլևս մեկ ուրիշ որակ, որովհետև մարդիկ ունեն այլևս ուրիշ հմտություններ, գուցե ուրիշ վերաիմաստավորված ճանապարհ ենք անցել։ Այս տեսանկյունից կարծում եմ, որ դրական բաներ ևս կարելի է գտնել այս իրավիճակում։ ԵՒս եւ մեկ անգամ շնորհակալ եմ, հաջողություն ձեզ։ Հուսով եմ, մենք դեռ կունենանք շատ այլ հանդիպումներ մեկ ուրիշ ձևաչափով ևս, ձեր հետ, ձեր գուցե թիմակիցների հետ։ Շնորհակալություն բոլորին, ոնց որ թե մենք հարցեր չունենք, եթե հարցեր կան, մեկ վայրկյան տեսնեմ, բայց ոնց որ թե մենք հարցեր այստեղ չունենք, թե ունենք։ Հարգելի աշխենք, կարելի է խնդրել ձայնագրությունը, ես ուշ կարողացա։ Կարծում եմ, որ կարողանանք ձեզ ձայնագրությունը տրամադրել կամ գուցե նույնիսկ մեր YouTube-յան ալիքում կլինի, մի հատ ձայնագրությունը տեսնենք ինչպես է ստացվել և ձեզ հետ կկիսվենք։ Երևի թե այսքանը, շնորհակալություն։ Շատ լավ։ Մնացած հարցեր, եթե կլինեն, կարող եք մեզ գրել, գուցե Վարդուն էլ գրեք, լինի արձագանք։ Եթե YouTube-յան էջում լինի։
Harmonia Kentroni YouTube-յան էջում կարծում եմ, որ մեր հոլովակը որոշակի մոնտաժից հետո կտեղադրենք, այնպես որ կարող եք YouTube-ում տեսնել, նաև ձեզ հղումը կուղարկենք, եթե տեղադրվի։ Կարծում եմ, որ պիտի տեղադրվի։ Այսքանը, եւս մեկ անգամ շնորհակալություն եւ հաջողություն։ Շնորհակալություն։ Հաջողություն։